Երկիր մեդիայի և ուրբաթ ակումբի խմբագիր հաղորդաշարը ողջունում է ձեզ։ Բարի երեկո։ Մեր նախորդ հաղորդման ընթացքում մենք ամփոփեցինք տարին քաղաքական գործիչների հետ։ Նրանք ներկայացրին իրենց կարծիքը թե քաղաքական տարվա և թե մամուլում դրա արտացոլման առնչությամբ։ Այս անգամ տարին կամփոփեն մամուլի ներկայացուցիչները։ Հետևեք մեզ։ Բարև ձեզ, Տիկինոհանյան։ Ողջ տարին դուք ձեր խմբագրականներով, նյութերով գնահատական եք տվել առանձին-առանձին բոլոր իրադարձություններին, և ներքին, և արտաքին։ Այդուհանդերձ, տարեվերջյան մեր հաղորդման ընթացքում կցանկանայինք ամփոփել 2014-ը։ Ինչպիսին էր այն։ Եթե մի բառով ասեմ, բարդ տարի էր, ծանր տարի էր։ Եվ երկրի համար, և ընդհանրապես երևի աշխարհի համար ծանր տարի էր։ Իսկ Հայաստանի ու հայ ժողովրդի համար մի քանի գործոններով պայմանավորված ավելի բարդ էր երևի քան այլ երկրների ու ժողովուրդների համար։ Բարի օր, Արտուր։ Կցանկանայի գնահատեիք, ինչպիսին էր 2014 թվականը աշխարհի և Հայաստանի համար։ Աշխարհի մի մասնիկն էլ Հայաստանն է, և ամենակարևոր իրադարձությունը այսօր ամբողջ աշխարհում, այս տարի ամբողջ աշխարհում, դա Ուկրաինայում տեղի ունեցող իրադարձություններն են, որոնք իրենց անդրադարձներ ունենում ողջ աշխարհի երկրների, մասնավորապես Հայաստանի վրա, որտեղ Հայաստանը շատ սերտ առնչություններ ունի այդ հակամարտության կողմերից մեկի Ռուսաստանի հետ։ Բարի օր, Թագուհի։ Բարև ձեզ։ Նախ կխնդրեի գնահատեիք, ինչպիսին էր 2014 թվականը։ Ցավոք, չեմ կարող լավատեսական կամ ամփոփումներ կատարել 2014-ի հետ կապված, որովհետև այն ինչ ունեինք, որ թվում էր, թե ձեռք բերում էր մեր տարիների ընթացքում, շատ կարճ ժամանակահատվածում մենք կորցրեցինք, խոսքս վերաբերվում է Հայաստանի անկախությանը սպառնացող վտանգների մասին, որոնք ըստ էության ակնառու են ԵՏՄ պայմանագրով, Եվրասիական տնտեսական միությանն անդամագրվելու պայմանագրով, որտեղ մենք կորցնում ենք որոշակի սուվերենություն, ճիշտ է, բացատրվում է, որ դա բոլոր նորմալ երկրներին հարիր է, որովհետև եթե մտնում ես որևէ կառույցի մեջ, անհնար է որևէ բան չզիջել, բայց կարծեք թե մենք այս անգամ շատ զիջեցինք, և ես ցավով եմ արձանագրում, որ 2014-ը մեր համար իսկապես կորուստների տարի էր։ Խմբագիրը բլից հարցեր է պատրաստել, փորձելով ամբողջացնել տարվա ամփոփումը և ամբողջացնել այն գնահատականները, որոնք դուք կհնչեցնեք որպես խմբագիր։ Տարվա իրադարձությունը։ Տարվա իրադարձությունը ես կբնութագրեի, որքան էլ որ տարօրինակ է, Բարգավաճ Հայաստան կուսակցության գործունեության այն մասը, որ ի վերջո Հայաստանի ամենահարուստ մարդկանցից մեկը, խոշոր գործարար Գագիկ Ծառուկյանը, հարթակից հնչեցրեց իշխանապահության պահանջ։ Չեմ քննարկում այն հարցը, որ այնուամենայնիվ այդ իշխանապահության պահանջը չլսվեց, անլուրջ ընդունվեց, դրանք չեմ քննարկում։ Այն, որ Հայաստանում կարող է խոշոր գործարար իրեն թույլ տալ ազատության հրապարակից հնչեցնել իշխանապահության պահանջ, դա կարծում եմ իրադարձություն է, և դրանից բխող ևս երկրորդ իրադարձությունը կուզեի իր առանձնացնել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցությունը ձևավորեց իր շուրջ ազատամարտիկների միավորում, հա, այսպես բոլոր ազատամարտիկները, ովքեր որ տարբեր պատճառներով նեղացել էին իշխանությունից կամ երկրապահից ինչ-որ պատճառներով դուրս էին եկել, միավորվել են հիմա Բարգավաճ Հայաստան կուսակցության շուրջ, և այսպիսի մի իրավիճակ է ստեղծվել, որ փաստորեն այսօր մենք ունենք ոչ իշխանական ուժ, որը պատրաստ է իշխանության դեմ դուրս գալ փողի դեմ փողով, ուժի դեմ ուժով և ռեսուրսների դեմ մարդկային ռեսուրսներով, որովհետև նրանք ևս ազատության հրապարակ մարդիկ էին լցնում այսպես չակերտավոր ավտոբուսներով, այսինքն ինչ-որ հավասար իրավիճակ է ստեղծվել, որը չի եղել երբևէ Հայաստանի քաղաքական դաշտում։ Թերևս կարելի է խոսել ռուս-ուկրաինական հակամարտության մասին և հատկապես Ղրիմի գրավումով սկսված պրոցեսների մասին, որոնք անկանխատեսելի հետևանքներ ունեցան, հա, ամբողջ աշխարհի մակարդակով։
դրան հաջորդեցին այդ պատժամիջոցները, արևմուտքի, նավթի գնի նվազումը եւ այդ ալիքը, այսպես ասած, այնպիսի ուժգին ալիք էր, որ եկավ հասավ նաեւ Հայաստան. Մենք ինչքան էլ որ մի տեսակ մեկուսացած ենք աշխարից եւ այդքան բուն իրադարձությունների կենտրոնում չենք այդ քաղաքական իրադարձությունների, բայց դրանք այնքան տարողունակ էին այդ իրադարձությունները, որ մենք էլ անմասն չմնացինք այդ պրոցեսներից եւ գիտեք, որ պաստորին գոնե վերջին 1-2 ամսվա ընթացքում այս դոլարի կուրսի տատանումները մեզ մոտ բավականին այդպես խոճապային տագնապահարույց վիճակ ստեղծեցին։ Մի բան պարզ է, որ հիմա աշխարը այնքան ինտեգրված է, այնքան միասնական է, որ ցանկացած անկյունում, երկրագնդի, երբ որ տեղի է ունենում պատերազմ, խժդժություն, որևէ կոնֆլիկտ, դրանից չեն կարող անմասն մնալ ոչ մի երկիր, նույնիսկ իր լեռնաշխարում փակված, մեկուսացած փոքրիկ Հայաստանը։ Այնպես որ ես կնշեմ դա։ Տարվա իրադարձությունը Հայաստանում, նորից պիտի կրկնեմ, դա Եվրասիական միությանը Հայաստանի անդամակցությունն էր, որտեղ դա սերտ առնչություն լինի նույն այդ պուտինյան քաղաքականության հետ, որը կատարվում է Ուկրաինայում։ Իրականում այդ կարևոր իրադարձությունը հետաքրքիր էր այնքանով, ոչ միայն աշխարհաքաղաքական և Հայաստանի հեռանկարի առումով էր հետաքրքիր, այլ նաև այն տեսանկյունից, որ Հայաստանում գրեթե խորհրդանական ուժերի շարքում գրեթե չկային բացառությամբ մեկի, որոնք դեմ լինեին դրանում, բայց անկեղծ ասած իմ տպավորությունը այնպիսին է, որ նույնիսկ այդ կողմ արտահայտված քաղաքական ուժերի մեծ մասը, նույնիսկ իշխող հանրապետական կուսակցությունը կուլիսներում խոստովանում է, որ դա Հայաստան շահից այդքան էլ չի բխում, այսինքն օգուտ չի Հայաստանում, մենք հարկադրված ենք գնում դրան։ Տարվա քաղաքական սխալը։ Ես կկապեմ առաջին ձեր հարցի հետ, տարվա իրադարձության հետ, հա, եւ կարծում եմ, որ այս պարագայում, երբ որ Ռուսաստանը ուներ այդպիսի լուրջ խնդիրներ եւ մենք տեսանք, թե ինչ արագությամբ եւ ինչ բարդ իրավիճակի մեջ հայտնվեց այդ երկիրը, չէր կարելի, կարծում եմ, Եվրասիական տնտեսական միության անդամակցմանը այդպիսի գլխակորույս նետվել, ինչպես մենք արեցինք, ինչպես Հայաստանն արեց։ Մի կողմից փորձում են համոզել այդ փորձագետները, իշխանության մեջ եղած մարդիկ, որ դա անխուսափելի քայլ էր եւ Հայաստանին սպասվում է լուսավոր ապագա, հա, այդ միության շրջանակներում, նույնիսկ նշում են 170 միլիոն անոթ շուկա եւ այլն եւ այլն, բայց ես կարծում եմ, որ Ռուսաստանը այնքան լուրջ խնդիրներ ունի եւ այնքան բարդ իրավիճակում է հայտնվել, եւ հեռանկարներն էլ չեն խոսում, որ այդ բարդությունները նվազելու են, այլ դրանք հաստատ հաջորդ տարի, մյուս տարիներին աճելու են։ Այդ տեսանկյունից, եթե նայում ենք, ես չեմ կարող ամենայն դեպս չարձանագրել, որ սխալ էր այդ միությանը անդամագրվելը եւ մեր երկիրը այդպիսի անհեռանկար, անորոշ ապագայի դատապարտելը։ Քաղաքական սխալը ես համարում եմ այնուամենայնիվ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցման մասին մեր պայմանագրի վավերացման գործընթացը։ Սա խայտառակ գործընթաց էր, որովհետև Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 131 պատգամավորներից ընդամենը 7-ը դեմ քվեարկեցին։ Սա իսկապես ամոթ էր, որովհետև կարելի էր գոնե այնպիսի իրավիճակ ստեղծել, էլի թող ընդունեին, էլի դա դիլիներ անխուսափելի, ես չեմ վիճում, դրանք գուցե այնպիսի հարցեր են, որոնք որ մեզ շարքային քաղաքացիներից, հա, հասու չէ, կամ որ մենք այդքան հասկանանք, որ այդքան դժվար էր մեզ ԵՏՄ չանդամակցելը, կամ լուրջ հեռանկարներ կարող էր վատ առումով մեր համար բացել, բայց գոնե չլիներ 7 հոգի, մի քիչ շատ լինեին, որ խաղարկելու տեղ ունենայինք, ի վերջո քաղաքական սակարկության հնարավորություն ունենայինք, այսպես միանգամից գնալ ու տրվել Ռուսաստանին եւ տրվել այդքան բաց ու ոչինչ չունենալով, ոչինչ չակնկալելով եւ նախապես ոչինչ չստանալով, դա ամենամեծ քաղաքական սխալն էր մեր համար։ Նորից Եվրասիական միության Հայաստանի անդամակցությունը, ու շարունակելով միտքս ասեմ, որ Հայաստանում ոչ միայն քաղաքական ուժերը չգտնվեցին իրենց բարձրության վրա, որոնք պիտի ընդդիմանային դրան, այլ նաև իշխող կուսակցությունը, Հայաստանի իշխանությունները պիտի կարողանային իրենց մեծ ուժ համարձակություն գտնել եւ ոչ ասել Մոսկվային այդ հարցում,
թե դա ինչ գնով կարվեց, դա բոլորովին այլ խնդիր է, որովհետև Հայաստանի սեղանի վրա դրված էր Հայաստանի ինքնիշխանության կորուստը, կորուստի ուղղությամբ գործընթացները, մեղմ ասենք, որովհետև դեռ կորուստին չենք հասել։ Ով էր տարվա մարդը անցնող տարում Հայաստանում, գիտեք, շատ բարդ է ասել, եթե տարվա մարդ ասելով մենք դրա մեջ դրական ինչ-որ գործոն ենք դնում, ես չեմ տեսնում ոչ քաղաքական ասպարեզում, այդպիսի անձ, որին հանգիստ կարող եմ կոչել տարվա մարդ, ոչ մշակութային մտավորականների շրջանակում. Եթե դիտարկենք զուտ ամենից շատ, ուրեմն, լրատվամիջոցներում հայտնվելու ամենաակտիվ որպես գործիչ այդ առումով, գուցե կարելի է Գագիկ Ծառուկյանին նշել, հա, որտեղ անկախ մեր վերաբերմունքից այդ անձի հանդեպ ինքը իսկապես այսօր ամենաակտիվ, ամենաշատ քաղաքական պրոցեսների մեջ ներգրավված և այդ պրոցեսների վրա ամենից մեծ ազդեցություն ունեցող անձն է թերևս։ Ես այնպիսի մի մարդու անուն կասեմ, որի մասին շատ քիչ են, հա, այս ընթացքում խոսել, բայց իր դերակատարությունը շատ մեծ եղավ։ Օգոստոսյան հայտնի իրադարձությունների ժամանակ, երբ որ ադրբեջանական դիվերսանտները ներթափանցել էին Հայաստան և սկսեցին լայնածավալ գրեթե պատերազմական գործողություններ Հայաստանում, ուրեմն պաշտպանության նախարարության պայմանագրային զինծառայողներից կապիտան Արսեն Պետրոսյան, լավ եմ հիշում իր անունը, նա եղավ այն մարդը, որը վնասազերծեց Քարվաճառից Վարդենիս մուտք գործած դիվերսանտին և այնպիսի հնարքով վնասազերծեց, որ պարզապես նրան կարողացան ողջ առողջ հասցնել ինչ-որ դատական, հա, իշխանության ձեռքին և հիմա գնում է ինչ-որ դատական գործընթաց։ Այստեղ կարևորը այն էր, որ եղավ մեկը, որ քաջություն դրսևորեց գնալու, կանգնելու ուղիղ թշնամու դեմ և կանգնելու ու այնպես, այնպիսի արդյունքով դուրս գալու այդ իրավիճակից, որ չունեցան կորուստներ, որովհետև հենց այդ նույն դիվերսանտներ, կարծեմ, որ արդեն սպանեց Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության մայորի և մի տիկնոջ էլի զինծառայող։ Այդ դա կդժվարանամ ասել, որտեղ Հայաստանի քաղաքական կյանքում և ընդհանրապես հասարակական կյանքում չկան այդպիսի, չեն ընդգծված վառանհատականություններ, այս տարի կարծես թե չկային, թերևս բացառությամբ կարող եմ նշել Շանթ Հարությունյանին ու նրա ընկերներին, որովհետև այլ խնդիր է նրանց գործողությունը, ինչպես կարելի է գնահատել, բայց ըստ էության Շանթ Հարությունյանը, պատկերավոր ասած, հայտարարեց, որ ինքը այս պայմաններում ինչում գտնում է Հայաստանը, ինքը կամ պիտի լինի բանտում, կամ պիտի փոփոխությունների ձգտի, այսինքն ինքը իր քայլով, ինքնասոհողության գնալով, ինքը հասարակության մեջ փորձեց հույս արտնասնել փոփոխությունների նկատմամբ, այլ խնդիրը դա իր ամոթ ճիշտ ստացվեց թե ոչ, հակառակ էֆեկտ ունեցավ թե այն ինչ ինքն էր ուզում, բայց ամեն դեպքում ինքը համարձակ քայլի գնաց ու դրանով ինքը առանձնացավ այս գաղջ մթնոլորտում, որ ամեն մեկի անձնական շահն է առաջին պլանում, Շանթ Հարությունյան ցույց տվեց, որ կան մարդիկ, որոնց համար առաջին պլանում է նաև հանրային շահը։ Որն է այս տարվա մեր ձեռքբերումը։ Ձեռքբերումը, ես կարծում եմ, կապված է ամռանը, հատկապես Ղարաբաղյան մեր սահմանին տեղի ունեցած դեպքերով, այսպես ասեմ, ձեռքբերումը այն գիտակցություններ, որ մենք ունեցանք այդ օրերին, որ մեր երիտասարդ սերունդը պակաս հերոս ու հերոսական չի, քան իրենց հայրերը, որոնք 90-ականներին կռվում էին և հաղթում էին, հա, ինչ-որ մի շրջան մեր մեջ կասկածներ կային, հա, մենք մտածում էինք, որ եթե նորից պատերազմ լինի և նորից հայրենիքը բարդ իրավիճակում հայտնվի, մեր այս երիտասարդ եկող սերունդը շատ նյութապաշտ է և դժվար թե կկարողանա այնպիսի հերոսական ձևով պաշտպանել հայրենիքը, այնպես մղվել դեպի առաջիգից, ինչպես իրենց հայրերն արեցին ժամանակին, հա, հերոսական մի հատ պատմական ինչ-որ շրջան արձանագրելով, բայց բարեբախտաբար կարելի ասել, որ մենք համոզվեցինք, որ մեզ այս 20-25-30 տարեկանների այս սերունդը ևս պակաս հերոս չի և մեր հայրենիքը այդ առումով ապահով ձեռքերում է։
Տարվա ձեռքբերումը էլի կուզեմ շարունակել այդ թեման, որ օգոստոսյան այդ իրադարձությունների ժամանակ բոլորս համախմբվեցինք։ Զարմանալի իրադարձություն էր, որ բոլորս մեկ մարդու պես կանգնեցինք պաշտպանության նախարարության կողքին, մի կողմ դնելով եւ պաշտպանության նախարարի եւ մի շարք գեներալների նկատմամբ ունեցած մեր վերապահումները եւ հանուն մեր երկրի անգամ ամենաընդդիմադիր, ամենանեղացած ազատամարտիկները կանգնեցին մեր պաշտպանության բանակի, պաշտպանության նախարարության կողքին, ապացուցելով, որ մենք իսկապես այն հաղթանակը, որ կերտել էինք տարիներ առաջ եւ հպարտանում ենք, եղել է միասնական գործողության արդյունք։ Եվ մի բան էլ կուզենայի առանձնացնել, քաղաքացիական հասարակության հաղթանակը, թե էլ պարտադիր կենսաթոշակային համակարգի մասին այդ օրենքը, այնուամենայնիվ վերանայվեց եւ որոշակի փոփոխություններով եւ քիչ թե շատ արդեն ավելի ընկալելի տարբերակով մատուցվեց հասարակությանը, դա եւս քաղաքացիական հասարակության հաղթանակն էր, որը ես համարում եմ տարվա ձեռքբերումը։ Սոցիալական, քաղաքական, տնտեսական տեսանկյուններից ցավոք սրտի որևէ ձեռքբերում կդժվարանա մատնանշել, բայց փոխարենը մենք օգոստոսին ռազմական մեծ հաջողություն ունեցանք շփման գծում եւ նաեւ Հայաստանի սահմաններին, որը ցույց տվեց, որ 88-ի ոգին դեռևս կենթանի է հասարակության մեջ, թեև ապաթիայի մեջ շատ-շատերն էին այդ կարծիքին, որ այլևս ընթափ այն ոգին չկա, բայց այն, որ մենք հաղթել էինք պատերազմը Ղարաբաղյան, այդ մտածողությունը, այդ զգացումը մարդկանց մեջ դերևս կա։ Տարվա լրագրողական ամոթը։ Ճիշտ ասած, ես չեմ սիրում լրատվամիջոցներին, լրագրողներին քննադատել։ Դա ինձ համար միշտ տաբու է եղել եւ միշտ ասել եմ, որ լրագրողական դաշտը, մամուլը շատ ավելի բարվոք վիճակում է, շատ ավելի կայացած է, քան մեր մյուս բոլոր ինստիտուտները պետական, այդ առումով շատ ավելի հեշտ է խոսել մյուսների թերությունների մասին, քան լրագրողների։ Բայց եթե այսպես մեր միջավայրում sense թաքուն իրարականջի ասելու համար, մեր մեջ ասած, կարող եմ ասել, որ կան վատ երևույթներ, որոնցից ես ամաչում եմ, հա, այդ կա ինչ որ մի շրջանակ լրագրողների, որոնք վախկոտ են, որոնք գործարքների են գնում, հակված են հեշտ արագ ծախվելու, ուրեմն իրենց մասնագիտությանը դավաճանելու, եւ մի շատ լուրջ խնդիր այդ գրագողության խնդիրը, որի ձեռքը մենք կրակն ենք ընկել եւ ոչ մի ձեւով հնարավոր չի դրանից ազատվել, հա, երբ որ մենք մի մասը տքնաջան աշխատում են, մյուսները հեշտությամբ այդ աշխատանքի պտուղները վայելում են, հա, այդ վատ բաներ կան մեր դաշտում։ Շատ ցավով եմ ուզում արձանագրել, երբ ազգային ժողովի Բաքու փողոցում, կարծեմ Բաղրամյան փողոցի վրա ազգային ժողովի դիմաց ազգային ժողովի անվտանգության աշխատակիցը բռնություն կիրառեց Ամեկ Պլյուս հեռուստաընկերության լրագրող Մարինե Խաչատրյանի նկատմամբ, ակնհայտորեն երևում է նույնիսկ տեսախցիկի ֆիքսած կադրերում, որ նա հարվածում է եւ նկարահանող սարքը լրագրողի ձեռքից վայր են գնում։ Եվ ես ցավով տեղեկացա, որ Հայաստանի Հանրապետության մի շարք լրագրողներ, որոնք ներկա են եղել միջադեպին, քնչական մարմիններում ցուցմունք չեն տվել այն մասին, որ նրանք տեսել են, որ հարված է եղել։ Դրա համար ունենք այս ցավալի պատկերը։ Ես ամաչում եմ այնքան, որ մենք չհրապարակեցինք այդ լուրը։ Ճիշտ ասած, ես չեմ սիրում ընդհանրապես որևէ լրատվամիջոցի, որևէ լրագրողի հասցեն որևէ բան ասել, դրա համար անուններ չեմ նշի, բայց մի հոդված այնուամենայնիվ լավ տպավորվել այն մեջ, դա Եռյակի առաջին հանրահավաքի նախորդային տպված մի հոդված էր, որտեղ նշվում էր, որ ով չգնա Եռյակի հանրահավաքին, ազգի դավաճանը մինչև անգամ չաթլախ կներեք արտահայտության համար։ Դա իսկապես ամոթալիա ցանկացած լրագրողի ու լրատվամիջոցի համար, անկախ նրանից դու որ քաղաքական ճամբարում ես կամ ընդհանրապես քաղաքականության հետ առնչություն ունես, թե ոչ, թե զուտ լրագրողական տեսանկյունից ես դիտարկում խնդիրը, միևնույն է, դա անընդունելի է։ Տարվա ամենաանհեթեթ ելույթը կամ հարցազրույցը կամ միտքը, որ դուք լսել եք մեր գործիչների կողմից։ Այսպես որ հետ եմ նայում, ճիշտ ասած, մի քանի գեներալական ելույթներ եմ հիշում, որոնք կարելի է մի շարքում դնել որպես տարվա անհեթեթությունների, հա, շարան։
այդ նույն գեներալ Մանվել, Սեյրան Սարոյան, ազգային ժողովում իր ելույթը եւ վերջինը Լևոն Լովա Երանոսյանի այս միջադեպը, հա, որ երևի վերջինը գագաթնակետներ է, ամեն ինչի պսակներ, այսպես ասած, հա, ճակերտների մեջ, երբ որ նա ուրեմն իր նախագահին քննադատած մարդու ականջներն է պատրաստ կտրել, չգիտեմ, դրանից ավելի անհետ-հետ բան ինչ կարելի է ասել ու անել։ Ընդհանրապես, իսկապես կան քաղաքական ելույթներ, որոնք շատ ծաղրանքի առարկա են դարձել տարվա ընթացքում, բայց ես դա անկեղծ ասած չեմ ուզում որևէ մեկը առանձնացնել, որտեղ շատ-շատ են եղել, բայց մի բան ուզում եմ ասել, որ շատ նորմալ եմ վերաբերվում, որ որևէ քաղաքական գործիչ կարող իր ելույթի, բանավոր մանավանդ ելույթի ժամանակ ինչ-որ վրիպակներ թույլ տալ։ Ես ուզում եմ հիշեցնել, օրինակ, Եղիրակի հարահավաքում Գագիկ Ծառկյան շատ կարճ, բայց շատ զվարճալի մեկնաբանությունների տեղի տվող ելույթը, բայց այնուամենայնիվ նորմալ է, մարդը բանավոր խոսքում կարող է նաև ինչ-որ, ինձ ավելի շատ ցավ է պատճառում մի ուրիշ բան, որ մենք ունենք այսպես կոչված պատգամավորներ, որոնք առանց հայհոյանքի չեն կարողանում խոսել։ Դա շատ ավելի մեծ պրոբլեմա, շատ ավելի մեծ ցավ է, քան բանավոր խոսքում որևէ վրիպակ, որը կարող է դառնալ մեծ մի աղմուկի պատճառ։ Երբեմն այդ պատգամավորները ոչ միայն հայհոյում են իրենք իրենց, այլ նաև լրագրողներին ու նրանց խոս, երբ որ նրանք բերանները բացում են, արդեն սպասում ես, որ հեսա կամ կհայհոյի կամ մի հիմարություն դուրս կտա։ Ամենաանհեթեթ միտքը թերևս ազգային ժողովի պատգամավոր Մհեր Սեթրակյանի արած հայտարարությունն էր, որ մենք ամբողջ կյանքում եղել ենք ռուսի լծի տակ, մենք սովոր ենք կառավարվել, մենք սովոր ենք ինչ-որ կառավարելի լինել եւ ապրել անթատ ինչ-որ մեկի ազդեցության տակ, դա պարզապես ամոթ էր։ Անկախ Հայաստանի Հանրապետության պատգամավորի համար, երբ որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր նման հայտարարություն է անում, սա ոչ այլ ինչ է, քան ամոթ։ Եվ կուզենայի որպես ելույթ առանձնացնել Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը զբաղեցնող Սրսարքսյանի ելույթը այն մասին, երբ որ նա հանդիպել էր Պրահայի, կարծեմ, մեր հայրենակիցների հետ, ասաց, որ ինչ եք կարծում, շաքարը պետք է Հայաստանում մի հոգի ներկրի, այսինքն շատ օրիգինալ, շատ նորմալ է, երբ որ Հայաստանում շաքարը մի հոգի է ներկրում, շաքարավազի բիզնեսով մեկն է զբաղվում, եւ երկրորդ բանը, որ նա երկրապայի համագումարի օրը կարծեմ ասաց, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների 80% դեմ է պարտադիր կուտակայինին, բայց պետք է անցնի։ Տաս բալանոց սանդղակով կխնդրեի գնահատեիք առանձին իշխանության և առանձին ընդդիմության աշխատանքն այս տարի։ Ցավոք սրտի մեր իշխանությունը արժանի է իր ընդդիմությանը և ընդդիմությունը արժանի է իր իշխանությանը, որքան էլ որ չէի ուզենա, որ այդպես լիներ, հա, որտեվ երբ որ ընդդիմությունը ուժեղ է, ինքս պարտադրում է նաև իշխանությանը գործել, աշխատել, բարձրանալ, երբ իշխանությունն է ուժեղ, ինքն է ծնում նաև իր համար ուժեղ ընդդիմություն, հա, մենք փաստորեն եկել հայտնվել ենք մի իրավիճակում, երբ ունենք թույլ, վատ, ապաշնոր իշխանություն եւ նույնքան թույլ, վատ, ուրեմն անհավասարակշիռ, չձևավորված, իր խնդիրները, իր անելիքները չպատկերացնող ընդդիմություն։ Ես գնահատականներ, չգիտեմ, երկուսից ավելի ինչ կարելի է նշանակել այս պարագայում, ցավոք սրտի մեր հասարակությունը շատ ավելի առողջ է, շատ ավելի առաջադեմ է, քան իր իշխանությունն ու ընդդիմությունը։ Անկեղծ ասած, այս տարվա ընթացքում Հայաստանում այնպես է լողոզվել քաղաքական դաշտը, որ շատ դժվար է ովքեր են իշխանություն, ովքեր են ընդդիմություն։ Իշխանության պահը հստակ է, որ ովքեր են իշխանություն, բայց ովքեր են ընդդիմություն, դա այդպես էլ չենք հասկանում։ Այսօր ընդդիմադիր դիրքերից հանդես է գալիս Եռյակը, բայց Եռյակի առաջատար ուժերից մեկը հայտարարում է, որ ինքն ընդհանրապես ընդդիմություն չի։ Այդ առումով ես երկուսին էլ երևի հավասարաչափ մեկ կգնահատեի, որովհետև իշխանությունը, օրինակ, տարվա ընթացքում աչքի ընկավ վերջին շրջանում ազատամարտիկների ու քաղաքական գործիչների ծեծ ու ջարդով, Սյունիքի մարզպետի տան մոտ տեղի ունեցած սպանությունը կոծկելով, նաև մի շարք այդպիսի բազմաթիվ բաներ կարելի է հիշել, ընդդիմությունն էլ աչքի ընկավ նրանով, որ շատ հեշտությամբ առանց աչք դարձնելու
շատ հեշտությամբ զիջեց, երբ որ պետք էր ընդդիմանալ, երբ որ Հայաստանի ինքնիշխանության կորստի, ինքնիշխանության կորստի մի քիչ կոպիտ ասված, ինքնիշխանության կորստին տանող քայլերի նկատմամբ որևէ ընդվզում չառաջացրեց. Այնինչ դա նրա կարևորագույն ֆունկցիան էր, դրանով ինքը նաև կօգներ այսօրվա իշխանություններին, որոնք նույնիսկ ԵՏՄ մտնելով ինչ որ կոզերներ կունենային. Նասած, երևի թե ես երկուսի գործունեությունն էլ կգնահատեմ երկու տասբալանոց սանդղակում, որովհետև և իշխանությունը և ինդիմությունը այսօր չեն արդարացնում մարդկանց հույսերը և չեն կարողանում տալ այն, ինչ որ այսօր անհրաժեշտ է քաղաքացուն։ Մարդկանց սպասելիքները և իշխանությունից և ինդիմությունից միանգամայն այլ են։ Ես կուզեմ, որ նրանք մի քիչ հաղորդակից լինեն հասարակության սպասելիքներին։ Ինչ կուզեք 2014-ը տանի իր հետ Հայաստանից և ինչ բերի 2015-ը։ Շատ կուզենայի, որ մեր վախերը, մեր անհամարձակությունը, մեր այդ կոմպլեքսները, որ մենք ունենք մեր հասարակության մեջ, ինտրիգները, որին հակված են մեր հասարակության տարբեր շերտեր, խավեր, անգործունակությունը, ծուլությունը, թողնեինք 2014-ում, այդ հանձնեինք պատմությանը, թողնեինք անցյալում, և 2005-ը բերեր շատ ավելի համարձակ, շատ ավելի գործուն, շատ ավելի աշխատասեր, շատ ավելի իր մեջ նվիրում դեպի երկիրը, դեպի սեփական աշխատանքը, ուզեի, որ եկող տարին լիներ ներգաղթի տարի, վերադարձի տարի, հա, այդ արտագաղթ կոչվածը, որի մասին այդքան շատ մենք խոսում էինք 2014 թվականին, մնար այնտեղ և մենք ունենայինք մարդկանց հոսքեր, որոնք գալիս են Հայաստան։ Ես շատ կուզենայի, որ եթե դա իհարկե հնարավոր է, 2014-ն իր հետ տաներ այդ հայհոյախոս պատգամավորներին ու քաղաքական պետական պաշտոնյաներին, ովքեր ոչ միայն իրար հետ, այլ նաև լրագրողների հետ խոսի։ Ես անընդհատ շեշտում եմ լրագրողների պահը, որտեղ ես լրագրողների հանրույթն եմ ներկայացնում, ու շատ ցավալի է, որ այսօր կան քաղաքական գործիչներ կամ այդպիսի երևակայողներ, որոնք բացի հայհոյանքից ուրիշ բան, այսօր ցավոք սրտի պարլամենտում ելույթների ժամանակ այնպիսի բաներ են հնչում, որ ամաչում ես, որ դու այդ երկրի, որ դա քո երկիրն են ներկայացնում այդ պատգամավորները։ Ես շատ կուզենամ, որ 2015-ին իր հետ բերի հանդուրժողականություն, ես էլի անդրադառնամ լրագրողներին, լրագրողների միջև, լրատվամիջոցների միջև հանդուրժողականություն, որ իրար վրա պատկերավոր ասած ոչ կա չգլորեն, ինչպես իրենք են շատ հաճախ ասում, այդ հանդուրժողականություն տարածվի հասարակության մեջ, հասարակությունը վստահություն ունենա մեկը մյուսի նկատմամբ, և նաև այս իշխանությունները կարողանան իրենց հանդեպ վստահություն ստեղծեն։ Այսօր իշխանությունները շատ հաճախ բողոքում են, որ իրենց լավ արարքները չեն գնահատում, իսկ դուք վստահության որևէ ռեսուրս թողել եք այս երկրում, որպեսզի մարդիկ ձեզ վստահեն կամ հասարակությունը ձեզ վստահի, այդ վստահության պակասը կա ինքնավստահության, որ երկրի տերը զգա հասարակություն, իսկ եթե հասարակությունը իրեն երկրի տերը զգա, համոզված եղեք, որ շատ կարճ ժամանակում շատ բաների կարելի է հասնել։ Կուզեմ, որ 2014-ը իր հետ տանի այս տարվա ընթացքում, գրեթե ամբողջ ընթացքում մեզ ուղեկցած անորոշությունը, կապված նաև տնտեսական ոլորտի հետ, որովհետև այսօր մենք մտնելով Եվրասիական տնտեսական միություն, չգիտենք ուր ենք գնում, ինչ է լինելու մեր հետ, մեր գործարանները օրինակ չգիտեն ինչքան արտադրել, ինչքան բաց թողել արտադրանքը, ուր տանել, ուր վաճառել, մի հատ մեծ անորոշության քաոս է, որ ես կուզեմ շատ արագ վերանա 2015-ին, որովհետև անորոշությունը ոչ մի լավ բանի չի կարող տանել։ Իսկ ինչ կուզեմ, որ բերի 2015-ը, կուզեմ, որ ռեալ լավատեսություն բերի, որ մենք իսկապես հավատանք մեր վաղվա օրվան և հավատանք, որ մենք ապրելու ենք բարեկեցիկ, անկախ և ազատ երկրում։ Ահա անցավ ևս մեկ տարի և մենք ոչ մի քայլ առաջ չարեցինք դեպի քաղաքակիրթ և արդար պետություն ու հասարակություն տանող մեր ճամփին։ Ոչ մի քայլ առաջ չարեց նաև մամուլը։ Ավաղ վերջինի հետաքրքրության շրջանակներում շարունակում է գերակայել մեր հասարակական քաղաքական կյանքի անարժեքությունն ու մերկությունը։ Այնուամենայնիվ, ինչպես անցնում է ամեն տարին, այնպես էլ կանցնի այս ամենը։ Ովքեր հավատում են, պետք է շարունակեն հավատալ, ովքեր պայքարում են, պետք է շարունակեն պայքարել։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։